Dear all those who are present, ladies and gentlemen, your excellencies, Mr. and Mrs. Masters. Dear journalists. We are ready to start the event, please. Thank you for keeping silent in the hall since we are in a crowded room and the floor is given to the speakers today. Ladies and gentlemen, your excellencies. Միջազգային կառույցների հարգելի ներկայացուցիչներ, դեսպանատան աշխատակիցներ, international organizations, staff of embassies, հարգելի գործընկերներ, հարգելի լրագրողներ, բոլորիդ ողջունում եմ։ Dear colleagues, dear journalists, I'd like to greet you all here today. Նախ ուզում եմ բոլորիդ շնորհակալություն հայտնել I'd like to thank you all մասնակցության համար for your participation here today. Մենք միասին երկու բնակավայրում եղանք, շրջայց կատարեցինք։ We visited two settlements at our tour. Գեղարքունիքը նման 12 բնակավայր ունի։ We have 12 such settlements in Gerakunik. Բայց կարծում եմ միասին այնինչ երկու բնակավայրերում տեսանք, բավարար է պատկերացում կազմել մյուս 10-ի մասին։ But I believe everything that we saw together gives us enough to understand the situation in other settlements. Կարծում ենք ակնհայտ է, որ թշնամին մեր քաղաքացիական բնակչությանը եւ քաղաքացիական ենթակառուցվածքները թիրախավորել է։ I believe it is more than obvious that the enemy has directly targeted both our civilians and the civilian infrastructure. Այդ մասին է խոսում նաեւ քաղաքացիական բնակչության շրջանում եղած զոհերի եւ վիրավորների քանակը։ This is a dire fact, the number of the casualties and the wounded we have among citizens, civilians. 4 զոհ կա եւ 6 վիրավոր քաղաքացիական բնակչության շրջանում։ Բազմաթիվ ենթակառուցվածքներ ընդ որում տարբեր ուղղություններով եւ տարբեր ոլորտների։ A large number of infrastructure has been damaged with a very wide spectrum. Դրանք դպրոցներ են, մանկապարտեզներ, վարչական շենքեր։ These are schools, kindergartens, administrative buildings. Դրանք մարդկանց անհատական տներ են կամ արտադրական տարածքներ։ These are private houses or industrial areas. Դրանք էլեկտրահաղորդման գծեր են, կամուրջներ, ճանապարհներ։ These are bridges, electrical pipelines, gas supply pipes. Գազի խողովակներ եւ դրանք բավական լայն աշխարհագրությունն են, այսինքն and the geographical range is quite wide. Դա մեկ վայրում չէ, երկու վայրում չէ, համատարած բնույթ է կրել քաղաքացիական ենթակառուցվածքների թիրախավորումը։ Unfortunately, it is not here or there. It is on a very wide scale, spread it everywhere. Գիտեք կան նաև ջրամբարի հրթիռակոծման դեպք, Կեչուտի ջրամբարի մասն է խոսքը, շտապօգնության մեքենաների, գյուղատնտեսական մեքենաների։ You are also aware that Kechut reservoir was targeted, also ambulance cars and other agricultural machinery as well. Որպեսզի ակնհայտ լինի նաև թե ինչ դիտավորությամբ էին մեր ենթակառուցվածքները այդ օրերին թիրախավորվում եւ հրթիռակոծվում։ In order to clarify the true intent of the reason of the shelling and the fire that took place, Ես ուզում եմ հետևյալ իրավիճակը ներկայացնել, երբ հրթիռակոծվել էր Հայաստանից դեպի Իրան գնացող էլեկտրահաղորդման բարձրավոլտ գծերը։ I would like to bring the following example. When the high volt electrical pipelines were attacked that go from Armenia to Iran, Գիտեք, որ Հայաստանը բավական մեծ քանակությամբ էլեկտրական էներգիա է արտահանում դեպի Իրան։ You are well aware that Armenia exports large volumes of electricity to Iran. Սկզբից կարող է թվալ, որ պատահաբար է հրթիռակոծվել էլեկտրահաղորդման գիծը։ At first, you might have thought that it was by chance that the electrical lines were targeted. Բայց երբ 12 ժամ շարունակ մեր մասնագետներին չթողեցին մոտենալ այդ էլեկտրահաղորդման գծերին եւ վերականգնել, But during the next 12 hours after this attack, during 12 hours, our experts were prevented
from going to the area where the electrical pipelines were damaged. They did not have access purposefully. Ամեն անգամ երբ մեր մասնագետները մոտենում էին, որպեսզի վերականգնեն գիծը, նրանք կրակայերթի տանք էին հայտնում եւ ստիպված նորից վերադառնում էին։ Every time our expert team wanted to approach to that area, a firearm was immediately started. Մենք ստիպված եղանք ավելցուկ այդ վիճակում ստիպված եղանք ավելցուկ մեծ քանակությամբ հոսանք ունենալու պատճառով ատոմակայանի հզորությունը իջեցնել եւ կիսով չափ աշխատեցնել Երևանի ջեկը եւ մի շարք այլ էլեկտրական կայաներ կամ էլեկտրականություն արտադրող կայաներ։ Since we had a high amount of excess energy, we had to reduce the volume capacity of the nuclear power plant as well as the energy plant in Yerevan. Այսինքն դիտավորյալ խախտվեց մեր ամբողջ էներգետիկ համակարգը եւ ժամեր շարունակ չէին թողնում, որպեսզի վերականգնեինք։ Our whole energy system was purposefully destroyed during those few hours, and on purpose we did not have access. They did not allow us to go to the area to restore the damage. Ես ինչու այս դեպքը մանրամասը պատմեցի, որտեղ կարծում եմ տիպիկ նկարագրում է, որ կար հստակ թիրախավորում քաղաքացիական ենթակառուցվածքների։ Why did I bring forth this story and the details? Because I believe it's a very typical case where you notice that civilians and civilian infrastructure were targeted. Դուք գիտեք նաև Կեչուտի ջրամբարն է թիրախավորվել։ You are also aware that Kechut reservoir was under fire. Իհարկե վնասներ չկան, որտեղ ուղղակի ջրամբարի մեջ են հայտնվել արկերը, բայց կարծում եմ յուրաքանչյուրս հասկանում ենք, որ այդ արկերը կարող էին ջրամբարի պատվարի մոտ հայտնվել եւ պատկերը ամբողջովին այլ կլիներ։ Fortunately, we do not have any damages here because the missiles landed in the water. However, I hope that you do understand that had they reached the dam, we would have severe consequences. Ընդ որում ջրամբարը հիմա այնպիսի սեզոն է, որ ամբողջովին լցված է եւ կարծում եմ հասկանալի է թե հետևանքները ինչպիսին կարող էին լինել։ And now the season, as you know, it is such that the reservoir is full to the rim, and had any accident occurred, it would have had very, very serious results. Նաեւ գիտեք, որ բազմաթիվ հատվածներում ճշնամական զորքերը Հայաստանի Հանրապետության սուվերեն տարածք են ներխուժել, որով սպառնում են նաև մեր բնակավայրերին, որպես իրենց թիրախային տիրույթում արդեն գտնվող բնակավայրեր։ And as you are aware, the forces of the enemy have intruded into the sovereign territory of Armenia in many locations, and as a result, they pose a threat to the civilians who live in the territory of Armenia. Այս ամենի արդյունքում իհարկե համատարած խախտվել են մարդկանց իրենց բնակավայրերում խաղ ապրելու իրավունքը։ As a result, the right to live, the right to life, the right to living peacefully has been violated on a large scale in many settlements. Եվ մեր մի շարք բնակավայրերի բնակիչներ ստիպված են եղել տարանվել այդ բնակավայրերից։ And a large number of citizens and villagers of these settlements had to evacuate. Ինչ ենք անում մենք այդ պահից սկսած։ So what are we doing? What have we done from that point on? Պետական յուրաքանչյուր գերատեսչություն իր ուղղությամբ սկսել է հստակ աշխատանքներ իրականացնել։ State authorities and agencies are doing their responsibilities dutifully. Մենք մեր մարզպետարանների, 3 մարզպետարանների եւ համայնքապետարանների հետ նախ փորձել ենք հասկանալ ինչ ենթակառուցվածքներ են վնասվել, որքան մարդիկ ունենք տեղահանված եւ նրանք ինչ կարիքներ ունեն։ With the mayor's office and the governor's office, 3 of us together, today we are trying to conduct a needs assessment to understand those families that have been evacuated, what are the needs they have, what infrastructure has been damaged, and what needs to be done furthermore. Եվ այդ ուսումնասիրությունների արդյունքում մեր անելիքները բաժանել ենք 2 մասի։ And as a result of that study, we have separated our actions into 2 groups, categorized them. Դրանք հրատապ խնդիրներն են եւ ավելի երկարաժամկետ խնդիրներ են։ Those are urgent matters and long-term issues. Եվ հրատապ լուծման հարցերը սկսել ենք
նաև այդ իրավիճակում լուծել, դրանք հատկապես էլեկտրամատակարարումը վերականգնելն է, գազամատակարարումը վերականգնելը։ The urgent issues are, first and foremost, restoring the pipelines for electricity and gas. Իսկ մնացած ենթակառուցվածքները կախված իրենց բարդությունից, ստեղծված իրավիճակից, կան տարբեր աշխատանքային խմբեր, հանձնաժողովներ, որոնք ուսումնասիրում են եղած պատկերը։ Regarding the other issues, regarding the infrastructures, depending on how complex they are, the situation is being overseen and there are special working groups. Կան ենթակառուցվածքներ, որոնք արդեն վերականգնված են։ There are certain infrastructures that are repaired and restored already. Հիմնականում խոսքը ճանապարհային հատվածների, գազի եւ հոսանքի մասին է։ That is repairs of roads, gas and electricity supply. Եվ մենք անցել ենք երկրորդ փուլին, հիմա հիմնականում վերականգնում ենք քիչ ավերված տները, որոնք վերականգնելի են։ Now we are in the second phase where we are repairing those houses that the damage is not severe. It's assessed to be mild. Իսկ ավելի խոշոր վնաս գրած ենթակառուցվածքները, տները, որոնք հաճախ նաև ամբողջովին նորն է պետք կառուցել, դրանք հիմա գույքագրվում են, որպեսզի իրականացնենք նաև այդ աշխատանքները։ And those infrastructures and houses that have been damaged, however, some of them are damaged so severely that totally new replacement is the only option. They are being inventorized so we can find solutions in the future. Չեմ ուզում շատ երկար խոսել, որպեսզի նաև գործընկերներին արտահայտվելու ժամանակ թողնեմ եւ նաև ձեզ եթե հարցեր կունենաք։ I will not be long because I want to give the floor to our colleagues and also to you for the Q&A session. Բայց խոսքս ավարտելով կրկին ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բոլոր դիվանագետներին։ But to sum up, I would truly like to thank to all of the diplomats here. Մենք այս օրերին ոչ միայն տեսել ենք ձեր բարեկամական աջակցությունը, այլ նաև լսել ենք ձեր թիրախային գնահատականը ագրեսորի ուղղությամբ։ During these days, not only have we seen friendship from your behalf, but we have also heard the announcements that you have made condemning the aggressive actions of our neighbors. Եվ կարծում ենք այդ համատեղ աշխատանքը կշարունակենք, որպեսզի նրանք դուրս գան մեր սուվերեն տարածքից եւ որպեսզի մեր տարածաշրջանում կարողանան խաղաղություն հաստատել։ And we believe that we will continue to cooperate with you jointly to ensure that they leave the sovereign territory of Armenia, thus ensuring peace in the territory. Շնորհակալություն։ Thank you. Your Excellencies, Ambassadors, Դիվանագիտական կորպուսի հարգելի dear ներկայացուցիչներ, representatives of the diplomatic corps, պարոն նախարար, Mr. Minister, զինված ուժերի հարգելի ներկայացուցիչներ, dear representative from the armed forces, հարգելի լրագրողներ, որովհետև dear journalists, շնորհակալ եմ ձեզանից, որ գտնվում եք Գեղարքունիքի մարզում։ I would like to thank you very much for being here today at the Mosque of Kayarkuni. Շնորհակալ եմ, որ այցելեցիք այն բնակավայրեր, որտեղ որ եղել էին թիրախային հարվածներ։ Thank you for visiting the settlements where you saw the targeted Անձամբ damages. տեսակ, թե ինչպիսի վնասներ են հասցվել You yourself saw with your own eyes the damages caused in civilian structures. Մենք ունենք 3 բնակավայրերում ավերածություններ տների տեսքով, դպրոցներն են թիրախավորվել, մանկապարտեզներ եւ քաղաքացիական այլ ենթակառուցվածքներ։ In these 3 settlements, we have houses that have been targeted and damaged, schools, kindergartens. 148 բնակարան վնասվել է Սոտ բնակավայրում, In Sotk area, 148 houses have been damaged. 12 բնակարան վնասվել է Կուտ բնակավայրում In Gut settlement, 12 houses. եւ 2 բնակարան վնասվել է Վերին Շորժա բնակավայրում։ And in Perin Shorja, 2 houses have been damaged. Այս պայդրությամբ գրեթե բոլորի մասով ունենք կարիքների գնահատված թերթիկներ, այսինքն թերությունների ակտեր ունենք կազմած
Currently, we have the needs assessment conducted for all of these houses. Սոտ բնակավայրում 7 տուն ամբողջությամբ ավերված է եւ նորի կառուցման խնդիր ունենք։ In the Sot community, we have 7 houses which cannot be repaired, they need to be replaced. Մնացածի մասով արդեն կարիքները գնահատված են ամբողջությամբ եւ առաջիկա օրերին արդեն կլինեն փոխանցումները բնակիչներին, որպեսզի իրենց բնակարանների վերականգնման աշխատանքները սկսեն։ The others are fully assessed, and during the very near few days, we will make sure that the civilians receive the necessary payments in order for them to be able to reconstruct, repair their houses themselves. Այդ օրերին ռմբակոծությունների հետևանքով 12 բնակավայրերի բոլոր դպրոցները, նաև ճամբարակ խոշորացված համայնքի դպրոցները ամբողջությամբ չեն աշխատել, այսինքն դասապրոցես չի իրականացվել։ During these days, when the shelling was taking place in all these 12 settlements, the schools, especially in Jambarak consolidated community, the schools were closed down, so students did not attend schools. 7072 աշակերտ չեն հաճախել դպրոցներ։ 7,072 students did not go to school. 897 երեխաներ չեն հաճախել մանկապարտեզներ եւ նախակրթարաններ։ 897 children have not attended kindergarten. Այս պահի դրությամբ 12 դպրոցներում եւս դասապրոցեսներ չեն իրականացվում։ There are 12 schools still which are closed currently. Անվտանգության խնդիրները նկատի ունենալով Taking into account the security issues. 1245 աշակերտ են կազմում այդ դպրոցները And in չհաճախող these 12 երեխաներ։ schools, there are 1,245 children not attending school now. Վտանգի, այսինքն կրակի խնդիրները, կրակահերթերի խնդիրները մենք այդ պահին գնահատելով կարողացել ենք համայնքի հետ միասին տարանման որոշակի աշխատանքներ կազմակերպել։ Assessing the possibility and the danger of falling under fire, we organized evacuation activities on a very high level with the community staff. Եվ վստահաբար դա է եղել պատճառը, որ մենք քաղաքացիների այդ բնակավայրերում քաղաքացիական անձանց զոհ չենք ունեցել։ And that is surely the reason that we did not have casualties, civilian casualties. Սակայն ունեցել ենք վիրավորներ, 10-ից ավել վիրավորներ ենք ունեցել։ However, we've had more than 10 persons wounded. Մեկ ծանր վիրավորում ենք One ունեցել։ of them severely wounded. Երկու միջին ծանրության վիրավորներ ենք 2 ունեցել։ mildly wounded. Մնացածը եղել են թեթև վնասվածքներ, որոնք առաջի բուժօգնություն ստանալուց հետո չեն դիմել հիվանդանոց։ The others, after receiving first aid, they had no necessity or a desire to go to the hospital. Ներկապային ազերբայջանական զորքերի մեր սուվերեն տարածքում գտնվելու պատճառով Currently, because of the presence of Azeri forces in the sovereign territory of Armenia, գյուղատնտեսական աշխատանքների վրա են մեծ ազդեցություն թողնում։ this has had a very severe impact on agricultural activities. Նույն նախորդ տարվա նույն ժամանակահատվածի հետ համեմատ մոտ 3000 հեկտար ցանկատարածություններ այս պահին չի մշակվել։ Comparing with the previous year, 3,000 hectares of arable land is not being cultivated because of the given situation. Նաև այս պահի դրությամբ կամ վտանգ, որ ցանկատարածությունները կարող են դժվարությամբ ցանկատարածություններում դժվարությամբ բերքահավաքում իրականացնել։ And there's the land that has been cultivated still poses a threat for the villagers to harvest the crops. So harvesting is also impossible. Մարզպետարանը եւ համայնքապետարանը միասին նաև տարածքային կառավարման նախարարության աջակցությամբ անում են ամեն հնարավորը, որպեսզի ազգաբնակչությունը կարողանա իր բերքահավաքը կազմակերպել։ The mayor's office, governor's office, and hand in hand with the ministry are doing everything they can to ensure that the villagers can conduct their harvesting activities as they did before. Այս պահին այսքանը կներկայացնեմ, բայց եւս մեկ անգամ ուզում եմ շնորհակալություն հայտնել, որ
եկել եք Գեղարքունիքի մարզ, This is all for now. I would like to thank you all for visiting Գեղարքունիք մարզ. Այցելեցինք միասին այդ բնակավայրերից երկուսը, We visited 2 of the communities. բայց ես կուզենամ նաև ձեզ վստահեցնել, որ Գեղարքունիքցին երկու ոտքով ամուր կանգնած է իր հողի վրա, I would like to guarantee and ensure you the following. A citizen of Gerakunik stands on his land with 2 feet strong and deep into the soil. եւ պատրաստ է մինչև վերջ կանգնել եւ պայքարել իր հողի համար։ And they will be standing on these 2 feet on this soil under the last drop of blood, even if they have to shed. Շնորհակալ։ Thank you. Մեծարգո պարոն նախարար, Dear Mr. Minister, արգելի պարոնայք դեսպաններ եւ դիվանագիտական առաքելության ներկայացուցիչներ, honorable guests, ambassadors, your excellencies, members of the diplomatic corps. թույլ տվեք ես եւս մեկ անգամ շնորհակալություն հայտնել այն փաստի համար, որ դուք ժամանակ եք գտել եւ փորձել եք ձեր աչքերով անմիջականորեն տեսնելու եւ ծանոթանալու իրավիճակին։ Allow me once again to thank you all for finding the time to be here and see the situation with your own eyes. Հաշվի առնելով, որ սա դիվանագիտական առաքելության աշխատակիցների երկրորդ այցն է սահմանամերձ շրջան, Taking into account the fact that this is the second visit of the diplomatic corps on this mission to the bordering areas of Armenia, դա արդեն բնորոշում այն հանգամանքը, որ իսկապես ձեր մոտեցումը միանշանակ ուղղված է հարցին դրական լուծումներ տալուն։ this is a clear piece of evidence for us that the approach you have embarked on is to help us find a solution to the given problem. Ձեր թույլտվությամբ ես ներկայացնեմ օպերատիվ իրավիճակը ներկայացնեն եւ ընդհանուր առմամբ վերջին մի քանի օրերի ընթացքում զարգացումները ռազմական տեսանկյունից։ Allow me to present the situations, the military operations that have taken place during the previous couple of days. Դուք գիտեք արդեն ներկայացել են, որ սեպտեմբերի 13-ի գիշերը 00 ժամ 5 րոպեն Ադրբեջանը սկսեց 3 ուղղություններում բավականին ագրեսիվ լայնամասշտաբ մարտական գործողություններ։ You are well aware that September 13th at midnight, 5 minutes past midnight, Azerbaijan launched a large-scale aggression in 3 different directions. Ես չեմ գնահատում լայնամասշտաբ, որովհետև մարտական գործողությունները ոչ թե ինչպես փորձում են այդ տարբերակներով ներկայացնել, մի անգամ սկսվել է ցամաքային զորքերի հարձակողական գործողությունները, որոնք ուղեկցվել են հրթիռահրետանային կրակով եւ անօթաչուների կրակային աջակցությամբ։ Why do I say large scale? Because the military actions all started together, both on land, we had rockets, artillery, and unmanned aircraft vehicles. Եվ եթե մենք ընդհանուր գնահատականը տալիս ենք 20 թվականի նոյեմբերի 10-ից ստորագրած համաձայնագրից կամ մնացած փաստաթղթերից հետո սա արդեն երրորդ նման լայնամասշտաբ գործողություններ ուղղված հիմնականում մեր բնակեցված ուղղությունները, որտեղ կա բնակչություն։ If we take into account, if we see the comprehensive picture from 2022, if we have look at the situation from a helicopter view, that after the signing the document, the treaty on November 10 in 2020, this is the 3rd time we have had a large-scale attack on settlements in Armenia. Եվ եթե ուշադրություն է դարձել Ադրբեջանի ռազմաքաղաքական ղեկավարությունը բազմիցս պնդում է, որ իբր այս իրանց վերջի գործողությունը ստիպված նախահարցակ են եղել, որպեսզի կասեցնեն հայկական զինված ուժերի ինչ-որ երևակայական գործողություններ։ And if you have been following, if you have paid attention to the statements made by the military leadership of Azerbaijan, they state that unfortunately they had to be proactive in their attack this time in order to prevent an attack by the Armenians, which is an imaginary attack. Որպես զինված ուժերի գլխավոր շտաբի պետի տեղակալ ես պաշտոնապես հայտարարում եմ, որ հայկական զինված ուժերի կողմից ոչ մի նման միջոցառում, ոչ պլանավորված, ոչ էլ նախատեսված չի եղել եւ չի կարող լինել, քանի որ դա հակասում է մեր ռազմաքաղաքական ղեկավարության հրամաններին։ As the Deputy Chief of the General Staff of the Armed Forces of the Republic of Armenia, I officially announce there has not been neither unplanned nor any planned military actions
towards our neighboring countries, since it is in direct contradiction with the military strategic approach that we have received. Իսկ փոխարենը ադրբեջանական կողմից ռազմաքաղաքական ղեկավարները բազմիցս նշում են առայն, որ Հայաստանը ամբողջությամբ իրանց պատմական տարածքն են, իսկ այս տարածաշրջանը միշտ ընդգծված կերպով նշվում է որպես բասարգեչար։ On the contrary, the Azerbaijani military leadership has mentioned not once but a number of times that this land is their historical land, and this territory, they call it Basarkecha. Ես ինչպես նշեցի, գործողությունների երեք ուղղությունները հիմնականում ուղղված են խիտ բնակեցված շրջաններին մի պարզ ու հասարակ նպատակով։ As I mentioned, the operations that took place in 3 different directions targeted those settlements where the population was quite dense for a very simple purpose. Դեռևս 21 թվականի մայիսի 12-ից սկսած ուղղվածությունը հենց բնակավայրերի կողքին է, նպատակ ունենալով որպեսզի ստիպեն սահմանամերձ շրջանների ազգաբնակչությանը լքելու իրանք զբաղեցրած տարածքները։ Starting from May 22, 2021, the reason they have targeted the settlements is very simple: to force the bordering population to leave their settlements. Ինչպես նշեց պարոն նախարար եւ պարոն մարզպետ, այսօր արդեն բավականին բարդություն է, որպեսզի գյուղացիները կարողանան մշակեն իրանց հողերը կամ զբաղվեն անասնապահությամբ սահմանամերձ շրջաններում։ As the minister and the governor already mentioned, it is a great difficulty for the villagers currently to cultivate their lands and to ensure that their activities for animal breeding is as it used to be. Եվ այս ընդհանուր քաղաքական ֆոնի վրա բավականին ակտիվ Թուրքիայի կողմից պաշտպանողական Ադրբեջանի գործողությունների պաշտպանում եւ հայտարարումը, որ իրանք ամբողջությամբ Ադրբեջանին աջակցելու են եւ օժանդակելու։ And in this political context, Turkey regularly comes up with defensive statements saying that they fully support the actions of Azerbaijan. Նման քաղաքական քայլերով Թուրքիան ոչ թե օգնում է որպեսզի թույլատնենք լարվածությունը, այլ միտումնավոր կամ չգիտեմ ինչ պլաններով ավելի լարվածություն է մտցնում տարածաշրջանում, այսինքն եւս մեկ անգամ ապացուցելու, որ մեր հարևանները մենակ լոզունգներով են պատրաստ խաղաղ ճանապարհով խնդիրն լուծում տալու։ Նրանք շարունակում են իրենց ագրեսիվ քաղաքականությունը։ By doing these political steps, Turkey not only does it pretend to try to decrease the tension, on the contrary, it increases the tension in the territory immensely. This comes to prove that our neighbors support peace only by their statements orally. Եվ նույն իրավիճակում ես թույլ տվեք զեկուցեմ, որ Հայաստանի Հանրապետության զինված ուժերին հաջողվում է կատարելու իրենց արժեդրված խնդիրները եւ ապահովել անվտանգությունը ազգաբնակչության։ And in the given situation, allow me to mention that the armed forces of the Republic of Armenia are managing their task successfully to ensure the safety and protection of the citizens of the Republic of Armenia. Նշված տարածաշրջանում, այսինքն Գեղարքունիքի մարզում ամսի 13-ի դեպքերից այն մարտական դիրքերը, որոնք մենք ստիպված ենք եղել թողնելու, ադրբեջանցիներին հաջողվել է մտնել միայն այն դիրքերը, որտեղ մինչև վերջ կանգնել են մեր զինվորները եւ զոհվել։ After the 13th, in this territory, in Geyarkunik region, the military posts that we left behind and now are not under our control are the only posts where all our soldiers remain standing there until the very last drop of blood that they had to pay out. These are the only posts that we have lost. Իսկ մեր մարտական դիրքերը, որտեղ հաջողվել է զբաղեցնել ադրբեջանցիներին, մենք ունեցել ենք միայն զոհեր եւ ծանր վիրավորներ։ The posts that the Azeris have taken over have only been those where we have had a large number of casualties and severely wounded soldiers. Որոնք Ադրբեջանի մարդասիրական լոզունգով առաջվարվող զինված ուժերը դաժանաբար սպանել են մեր վիրավոր զինծառայողներին եւ առանց ամանչելու հաշվեհարդար են տեսել նրանց հետ ամենավերջին վայրակ կերպով վարվել են սողվածների մարմինների հետ, առավել ևս կին զինծառայողների հետ, որոնք ասեմ եղել են սանհրահանգիչներ եւ բուժաշխատողներ։
որոնք And իրանք even though իսկ they, նկարել եւ տարածել են սոցցանցերում։ the humanitarian slogan, imaginary humanitarian slogan that Azerbaijan is circulating is just an imagination. They have tortured our soldiers without any shame. You can see extreme levels of violence, the way they have treated the bodies of the dead soldiers. And I would also like to mention they have tortured one of our women soldiers, a woman who was a medical staff, and they themselves have taken videos of this and they have circulated it. Հետևաբար արդեն մեզ համար պարզ ով է մեզ առաջ կանգնած, չնայած մենք լավ գիտենք եւ ում հետ մենք գործ ունենք ռազմական տեսանկյունից։ Therefore, it is very clear who our enemy is, even though we were very well aware of this from a military perspective. Եվ ես պետք է ձեզ հավաստիացնեմ, որ զինված ուժերը ամեն ինչ անել են, որպեսզի կասեցնեն հակառակորդի առաջխաղացումն եւ ապահովեն մեր ազգաբնակչության ազատ անկախ եւ անվտանգ կյանքը։ I will guarantee that our armed forces will do everything they need to ensure that the enemy stops this, to ensure the independent, safe and secure life for our citizens. Ներկայային իրավիճակը շփման ողջ երկայնքով այսօրվա ընթացքում եղել է համեմատաբար հանգիստ բացառությամբ մի քանի կրակի ռեժիմի խախտումների։ Currently, the situation by all the width of the front line has been more or less peaceful, except the violations of the ceasefire, 1 or 2 or 3 places. Վերջին խոշոր կրակի խախտման ռեժիմի խախտումը տեղի ունեցել 3 առավոտյան։ The large violation of the ceasefire regime, the last time it took place was yesterday morning. Ջերմուկի շրջանում, որտեղ կիրառել են 82 մմ-անոց ականանետ եւ անօթաչու թռչող կամիկադզե սարքեր։ Where near Djermuk they used 82 mm artilleries and UAVs. Որի արդյունքում մենք ունեցել ենք եւս 3 3 casualties as a result. What's the name of the zone? Djermuk, you visited. Հիմնականում այսքան է թե կլնել լրացուցիչ արդյունք։ That's all for now. If there are any additional questions, I'm more than willing to answer. Շնորհակալություն։ Հարգելի գործընկերներ, արտաքին գործերի նախարարությունը արդեն իսկ հանդես է եկել հայտարարություններով եւ գնահատականներով կատարվածի կապակցությամբ։ Dear colleagues, the Ministry of Foreign Affairs has already come up with a statement and their assessment regarding the situation. Հուսով եմ, որ այսօրվա մեր այցը եւ այն ինչ որ մենք տեսանք, սպառիչ էր տեղեկատվության տեսանկյունից։ I hope that everything that we saw today was enough regarding the information it provided you with. Եվ կուզենայի ուղղակի նշել նաև, որ ինչպես մենք քաջ գիտենք եւ գիտակցում ենք, սա նաև ահաբեկչության տեսակ է քաղաքացիական բնակության նկատմամբ։ I would like to mention that I'm sure you are more than aware that this is a direct threat, an act of terrorism and threatening the peaceful citizens of the country. Եվ կուզենայի նաև այս տեսանկյունից ներկայացվեր տեղեկատվությունը մայրաքաղաքներին։ And if you could please share the information with your capitals from this perspective as well. Շնորհակալություն։ Կարող ենք եթե հարցեր կան, հարցեր։ Now it's time for Q&A. One by one, slowly. Questions and answers. Whoever would like to come up. Journalists or the guests? First, partners, the must of course. First, the floor is now that the floor is yours. Make questions a bit, or then the journalists will take over. Thank you very much. Very glad to see what has happened here. Or it's good for us to note what has happened. When we visited Djermuk, it was clear that the big area was taken over by Azerbaijan. Is there anything to be said about how big the area is here? How is the military situation in that regard? Ակնհայտ է Djermukum թե ինչպիսի տարածքներ է անցել ադրբեջանական հսկողության ներքո։ Արդյոք այստեղ կարող եք ասել մոտավորապես ինչպիսի ինչ ծավալի տարածքներ են նրանց հսկողության ներքո։ Հարցում էր ուղղված եթե։ Who would you like to answer? Over the center.
Ով փորձագետն է այսրտի։ Եթե մենք նկատի ունենք վերջի դեպքերի վերաբերյալ, ամենամեծ տարածքային կորուստները մենք ունեցել ենք, դուք ճիշտ նկատեցիք ջերմուկի հատվածում, ստե տարածքային, որ ասենք տենց լուրջ առաջխաղացում ունեցել են, չէ, իրանց հաջողվել է մի քանի մարտական դիրք գրավել։ The largest areas were in Jermuk, yes, you are right. Here we do not have large areas of land losses. The only success they have had is that they have taken a few military posts. Բայց այդ մարտական դիրքերը, եթե ռազմական տեսանկյունից այդ կան, կարևոր չեն, մարտավարական տեսանկյունից, ռազմավարական տեսանկյունից դրանք կարևոր են, քանի որ անմիջականորեն կախված են մեր բնակավայրերի վրա։ If those, from a strategic point of view, military strategic point of view, are not crucially important military posts, however, there are strategic posts taking into account the fact that they target the communities and the settlements. Կարող են որոշակի հսկողություն սահմանել մեր ճանապարհների եւ փողիների վրա եւ ամենակարևորը բարոյապես եւ հոգեպես ճնշում են մոտակա գյուղերի բնակիչների վրա իրենց ներկայությամբ. They can target the roads and infrastructure we have from these posts, and most importantly, they are threatening psychologically and morally the villagers who live in this area. Again, thank you. I think that you gave us this opportunity. I think we highly appreciated last week's visit to Jermuk. And I think it was very important and clear to see that civilian infrastructure was targeted and damaged and probably also destroyed. Շատ կարևոր էր եւ շատ հստակ էր տեսնել, որ քաղաքացիական ենթակառուցվածքներ են թիրախավորվել, վնասվել եւ հաջող կործանվել. I have a concrete question concerning the ordnance. You had so many artillery missiles. How much affects it now? The wasteland, the area around the villages, because this can be a real danger also for the kids walking around. So have you clear assessment of the situation? Ես հստակ հարց ունեմ զենք ու զինամթերքի հետ կապված. Հրթիռներ, հրետանի, զանազան զինամթերքի օգտագործվել եւ տարածքը աղտոտվածություն ունի. Արդյոք հստակորեն գնահատել եք իրավիճակը, դա կարող է նաեւ վտանգավոր լինել երեխաների համար. Զինամթերքի աղտոտվածության մասին. Ոնց հարցել ինձ ալու։ The expert. Միանշանակ շատ կարևոր եւ դժվար հարց բարձրացրեցիք նրա։ A very important and difficult question, I must say. Դուք ինքներդ թե այս տարածաշրջանում թե Ջերմուկում տեսել եք ձեր աչքով, թե ինչպիսի լայնամասշտաբ հատվածում եւ ինչ տարատեսակ զինամթերքի օգտագործվել։ You yourself saw, both in Jermuk and here, the large scale all this took place on and the different types of munition that have been used. Եվ միանշանակ ճիշտ գնահատեցիք, որ նման մեծականակ զինամթերքի կիրառման դեպքում ոչ բոլոր զինամթերքներն են տեղում ոչնչանում, այլ շատերը կարիք ունեն սակրավորների կողմից աշխատանք տանելու. And your assessment was truly down to the point and correct. That the large number of different types of munition that has been used, it is not easily destroyed on the spot. Very often we need deminers to come and destroy them. Այդ հատվածները միանգամից մեր սակրավորները եւ հումանիտար սակրավորական կազմակերպություն, այսինքն ՊՕԱԿ-ի հետ միասին աշխատանքներ տանում են, ինչպես նշեց պարոն Մարսպետը, այս հատվածում, քանի որ համեմատաբար թեթևեր արդեն ավարտված են, Ջերմուկում աշխատանքները դեռ շարունակվում են, ինչպես The deminers in line, hand in hand with the humanitarian deminers, they are working with the HDC, the organization, as the governor already mentioned here. Դեռևս որոշ հատվածներում կան, որոնք նույնիսկ քանի որ բնակավայրերից հեռու են, դրանք կոչնչացվեն տեղում, մոտակա 2 օրերի ընթացքում. In some of the areas we still have unexploded munition, which will be destroyed in the next few days, those which are far from the settlements. Can you manage to do this before the winter? Մենք պետք է ամեն ինչ անենք մինչև ձմեռի գալը դրանք հասնենք, վերջացնենք. We must do everything we can to ensure that we manage it before it snows. Որովհետև դրան զուգահեռ մենք մի ուրիշ գլոբալ խնդիր եւս ունենք լուծելու, մենք պետք է մեր զինված ուժերը նախապատրաստենք ձմռանը. Այս են տարածաշրջանը, որտեղ 15-20 օրը կարող եղանակի կտրուկ
վատթարացում եւ ձնի առատ տեղում լինի։ Մենք պետք է հասցնենք ականազերծենք, մաքրենք դաշտերը եւ կարողանանք ապահովենք մեր ստորաբաժանումները ձմեռային պայմաններում մարտական հերթապահության կրման։ We have another larger scale issue. We have a global issue, if I may say, in 15 or 20 days. Here it is full-scale winter. So we have few activities that we have to do in parallel. Demining, clearing the fields, and preparing the whole armed forces team for the winter here. Գործերի ծավալը շատ է, բայց մենք գիտենք ու ստիպված մենք ուրիշի վրա հույս տնելու չունենք, մենք պետք է։ The volume of work that has to be done is immense. We know this. However, who can we rely on except ourselves? I asked so explicitly because the European Union is now working on, let's say, a project which we want to start as soon as possible with the implementation by UNDP, who are experienced in this field, and we really hope we can kick it off as soon as possible. But therefore, I think it would be also Ինչու եմ այս հարցը առաջ քաշում, քանի որ Եվրոմիությունը այս հրատապ մի ծրագրի վրա է աշխատում ՄԱԶԾ-ի հետ, նրանց փորձից ելնելով եւ հուսամ, որ կկարողանանք դա միասին իրականացնել։ And also I think we would all be interested to learn if you have special needs in the army. Եվ կարծում եմ, բոլորիս էլ հետաքրքիր կլինի իմանալու արդյոք զինված ուժերում հատուկ կարիքներ կան, որ կարող եք մեզ հետ կիսվել։ Իսկ կներեք դուք գիտեք որևիցե զինված ուժեր, որոնք կարիք չունեն։ Do you know any armed forces which don't have any special needs? Իսկ ինչ վերաբերում է մեր ասացին, քանի որ դա արդեն իմ իրավասացությունից բարձր հարց է, ես կձեռքուցեմ իմ պաշտպանության նախարարին եւ ներկայ գտնվում արտաքին գործերի փոխնախարարը եւ մենք արդեն համապատասխան որոշման պարագայում Regarding your statement, I will surely share it with my supervisors at the Ministry of Defense. Next to me is the Deputy Minister of Foreign Affairs. They will also share that, and they will communicate it with you with the communicative channels. Hello, French Ambassador. Thank you very much. Thank you very much for this visit. It is really very useful for us to see what's happening on the field. So thank you. I have two questions to the expert as well. To which I don't know whether you can answer or not. First, how many positions? You say several positions. You have lost several positions in the region. Can you share how many positions have you lost? Second question. We understand that now the Azeri and the Armenian positions are very close one to another. Which suggests that there can be other encroachments, other attacks, because of course they are very, very close. Do you fear other attacks in the region? Allow me to start from the second question. Հարցակման վախ չկա, բայց զգուշավորություն միշտ կա եւ մենք միշտ պատրաստ ենք։ No fear, but we are cautious and we are ready. Քանի որ մեզանից յուրաքանչյուրը հստակ գիտակցում է զինվորականների նկատի ունեմ, որ խնդիրը լուծված չի եւ հակառակ կողմը պետք է փորձի խնդիրը լուծելու ի նպաստ իրան։ Because as military, each and every one of us know, we are fully aware that the solution has not yet been achieved. And the enemy will do everything in order to solve the problem for their benefit. Իսկ նման պարագայում դիրքերի մոտիկ կամ հեռու լինել ես դες հավաստիացնում ոչ մի ռազմական նշանակություն չունեն։ But I can assure you that the military posts being very close to each other physically in close proximity does not play a strategically crucially important role. No. Այսինքն եթե ես հարցը ամփոփեմ, մենք սպասում ենք, մենք պատրաստվում ենք հակառակորդին դիմակայելու։ To sum up, Եվ ջախջախելու։ To sum up,
We are waiting, we are expecting, we are preparing for the attack of the enemy. We are waiting and expecting, and once it happens, we are ready to pin them down. Ինչ վերաբերում առաջի հարցին, ես ձեզ հավաստիացնում, որ մեր կորցրած դիրքերը, ուղղակի ես չգիտեմ դուք տարածաշրջանը թե վերջին դեպքերում գիտեմ, ուղղակի ներողություն խնդրելով չի ուզենա այդ թվերը բարձրաձայնել. I would apologize for not being able to give away the numbers at the post. Ես կուզենայի ավելացնել նաև Allow me to add something. որ մենք մի քանի անգամ առաջարկել ենք հայելային հետքաշում, սրա վերաբերյալ տեղեկացրել ենք նաև մեր գործընկերներին. By the way, if you are aware, a few times we have proposed them to have mirror reflection movement. What's the phrase? Retraction, mirror like retraction. Withdrawal, mirror withdrawal. Mirror withdrawal. However, this has not. And we support it. Միջազգային երաշխիքներով մենք եւս սատարել ենք այդ առաջարկը. Ես նույնպես փորձեմ շարունակել եւ այդ հարցին պատասխանել. Allow me to continue answering the question. Իսկապես դուք ճիշտ եք ասում, երբ որ զորքերը նման հեռավորության վրա են գտնվում իրարից. You are right that when the armed forces are in such close proximity, դա լրացուցիչ առիթ կարող է հանդիսանալ թեկուզ տեղային բախումների. It can cause and be an additional reason even for local conflicts. Հատկապես երբ որ հակառակորդի կողմից հաճախ նաև հրահրվում են նման բախումներ. Especially when the enemy does everything to create such conflicts. Եվ նաև դրանից ելնելով է, որ հայաստանյան ղեկավարությունը պարբերաբար այդ առաջարկով հանդես է գալիս զորքերի հայելային հետքաշման, որպեսզի հնարավորինս այդ տեղային սուբյեկտիվ դրսևորումներից զերծ մնանք. That is why regularly the leadership of the Republic of Armenia has come up with proposals for the mirror withdrawal to prevent any possible local conflicts between the armed forces of our countries. Are there any questions for your diplomats? Դուք խոսեցիք այն մասին, որ Իսլամին առաջ է եկել եւ You said that the enemy has come forward. Չասացիք թե կոնկրետ քանի դիրքում է հիմա գտնվում, քանի դիրք է օկուպացրել. You did not mention how many posts are they in control now. Եվ ինչ է անում մեր զինված ուժերը իրենց ելման դիրքեր հետ շպրտելու ուղղությամբ եւ ինչին ենք այս պահին. What are the armed forces doing currently to push them back? What are we waiting for? Եվ նաեւ քանի որ ունենք նախադեպ, որ նախորդ տարի եւս առաջ են եկել եւ հետ չէին շփոթել եւ իրենց գործողությունները մեծամասամբ նաեւ եղել են այդ տարածքներից։ Հիմա մտավախություն չկա, որ կարող են։ We've had the precedent in the previous years where they came forward and we did not push them back and they remained in the same post. So don't we have the same threat, the same fear that it might occur now the same? Կան հարցին թե ինչ կանենք դիրք թողել, իսկ սկզբունքայինորեն թիվը ձեզ ինչ կտա, երբ որ ես մի անգամ ասացի, որ չէի ուզենա այդ թիվը բարձրաձայնել որոշակի նկատառումներ եւ ինչ վերաբերվում է գործողություններին, ես նույնպես այդ հարցին պատասխանեցի, որ մենք սպասում ենք հետեւաբար պատրաստվում ենք։ Հիմա դուք ինչ եք պատկերացնում, որ ես պետք է բացեմ մեր ռազմական գաղտնիքները, թե որտեղ ինչ ենք նախատեսում, ինչ գործողություններ որպեսզի հակազդեն։ Ես ձեզ the actions that we are planning to do. I told you that we are preparing and we are planning. Իսկ թողնում ենք որ ամրանան, որտեղ նախադեպներ լինում է, որ օրինակ խրամատ են փորձում կորել, փորձում են ամրանան։ Sometimes they try to dig trenches. Are we allowing them to dig trenches and then they're remaining in trenches as it happened in the past? Առաջ օրվա դեպքեր են եղել են դրա համար, վերջի կերակոցներն են եղել են, որպեսզի հակազդում ենք, չենք թողնում իրանք առաջ կան, չենք թողնում ամրանան, չենք թողնում շինանոց, չենք թողնում տեխնիկա ու լարվածությունը դաբերում է, մենք այդ լարվածությունը չենք վախենում, լարվածությունը փայել ենք, ամեն ինչ մենք պետք է անենք, որպեսզի հակառակորդը չանտանա։ We are doing everything and we are not allowing any construction materials to go, any vehicles to go, any other items to go, to do any trenches or anything. We are doing everything to make sure that they do not establish these military posts. We are doing and we are going to.
Իսկ ինչ հակազման միջոցները պլանավորվում եւ կազմակերպվում, միանշանակ դրա մասին բարձրաձայնել չի։ Regarding the counteracts, of course we are planning and doing. Վերջին հաշվով մենք ունենք հրաման Հայաստանի սուվերեն սահմանների վերականգնում, զինված ուժերի պարտականությունն կատարելու վերադասի հրամանը։ Ամեն ինչ անելու ենք, որպեսզի We դրան receive հասնենք։ the orders and we follow the orders, and it is one of the orders to ensure that the sovereign territory of Armenia is back to what it was. This is an order. Լսել եք բոլոր Հայաստանի Հանրապետությունը քանի քառակուսիականներ պիտի ապահովենք։ Do you know how many square meters is the land of Armenia and how many it should be? Do you know these figures? Ինգերով տալի կայնամոսության պարոն Մարտիկյան Fifth channel. Անհետ կորածին ծառայողների ծնողները ահազանգում են այն մասին, որ վերին շորժայի դիրքերից մեկի բլրակում զինծառայողների մարմիններ կան։ The parents of lost soldiers are calling that near Veri Budrak in Shorja there are bodies of soldiers. Նրանց պնդմամբ բնան դեռ մարմինները դուրս չի բերել, ինչ գործողություններ են այս ուղղությամբ ընթանում։ They state that the Ministry of Defense has not yet brought the bodies from there. What actions is the ministry taking? Ձեր արտադրումը միանշանակ ճիշտ է։ Your question is true. Ես զեկույցի ժամանակ նշեցի, որ մենք թողել ենք մենակ այն դիրքերը, որտեղ մեր զինակից ընկերները զոհվել են։ In my statement, I did mention that the posts that are not under control are which ones? Are those where our fellow soldiers were killed. Այսօր մենք իսկապես գիտենք, որտեղ քանի մարմին դիապեն են մեր ընկերները, եթե մեր ամենացավոք տեղն է։ Indeed, we do know the number of bodies that we have there. It is a very, very deep wound for us. Որտեղ անուն հայրենիքի կյանքը տված զինծառայողը պիտի զինվորին զոհել հանձնվի հողին։ Because the soldier who has sacrificed his life for the well-being of his country, he should have a proper funeral. Այն պայմանին, որ ադրբեջանական կողմը խոստացավ նույնիսկ այն, որ հայտարարելու իբր հումանիտար զինադադար հենց ինքը նախատեսում է վիրավորների եւ աճունների դուրս բերում։ The so-called statement that the Azerbaijan agreed to, calling it a humanitarian ceasefire, did not take place, and because humanitarian ceasefire does assume removing wounded soldiers and the bodies of those who are killed. Մեր փորձերին դուրս բերելու մեր զինծառայողների, մեր զոհված ընկերների աճունները հակառակորդի կողմից հանդեպեցին կրակի ուժեղ ազդեցության։ During this period, when we tried to move the bodies of our fellow soldiers, the moment we started, a very heavy fire attack was launched. Եվ հայտարարության, որ ադրբեջանական կողմը կվերադարձնի մեր զինծառայողների մարմինները։ Իսկ թիվ մոտավորություն կարող եք ասելու տղաները շրջափակման մեջ են մարմինները։ Are the bodies blocked? Մենք գիտենք մարմինները դա որ անմիջական դիրքերում են, անմիջական դիրքերի մոտակայքում են, բայց ցավոք սրտեն դիրքերը, որոնք զբաղված են ադրբեջանցիների։ Around posts which are under the control of the Azeris. Կարող եք ասել մոտավորություն։ Չեմ կարող ասել, որտեղ Պետի քիչետի ճակատագիրը եւ կոնտրակտը դերացական խոսակցությունն Public television իրավունքները Սոկն առանձնանում է նաև իր հանքով, Ադրբեջանի վերջին լայնածավալ հարձակումից հետո արդյոք հանքը դադարեցրել իր գործունեությունը կամ ինչ պլաններ կան հանքի գործունեության Sotk is very special because there is a mine here, and I would like to know whether after the large-scale attack is the mine continuing its operations. Take into account the security issues of the employees there at the mine. Factor TV արտահայտության Շնորհակալություն հարցի համար ռազմական գործողությունների ընթացքում դադարեցվել են հանքի աշխատանքները During these military actions, the mine has stopped its activities. Այնուհետև եւս 3 օր չի աշխատել հանքը 3 more days, the mine after that did not operate as well. Այս պայդրությամբ հանքը աշխատում է, բայց Currently the mine is operating. Իր հզորության 40%-ով But only 40% of its capacity is being used. Աշխատակիցների անվտանգությունը այդքան մասով կարող եմ ասել, որ ապահովված են, որովհետև հանքը շարունակում է իր գործունեությունը։ The security of the employees is ensured and the mine is continuing its operations. Ունենք աշխատակիցների մտավախություն, որ հանքում եւս կարող են
նման բախումներ լինել աշխատակիցները վախենում են, որ ադրբեջանցիները There is fear among the employees that the mine might be targeted by the enemy and shelled. Բայց այս պահի դրությամբ նորից եմ կրկնում 40%-ով հանքը աշխատում է եւ աշխատակիցների 40%-ը մասնակցում են այդ գործողություններին. Currently 40% of the employees are working at the mine and the fact the mine is working with 40% of its capacity. Հարգելի լրագրողներ, եւս 4 հարց եւ ազատություն շրջակայան։ Աղջիկը վաղուց սպասում է ասել։ Ֆակտորների հարցության հարցում եմ պարոն Մարտիկյանին։ Ջերմուկ նախորդ այցի ժամանակ գլխավոր շտաբի պետն ասաց, որ նախկին 11 կիլոմետր հեռավորության փոխարեն այժմ ադրբեջանական զինված ուժերը ջերմուկից շուրջ 4.5 կիլոմետր հեռավորության վրա են։ During the visit to Dzorap, the General Chief of the Staff mentioned that Azerbaijani forces, instead of being 11 kilometers far, now are in proximity of 4.5 kilometers. Ասաց, որ մեր զինված ուժերը շրջափակել են Ադրբեջանի այդ ստորաբաժանումները եւ եթե մի քանի օր սնունդ ջուր չլինի, կենսունակություն չլինի, նրանք կվերադառնան իրենց դիրքեր. They mentioned that our armed forces have surrounded the Azerbaijani armed forces, and if for a few days they do not have access to food and water, they will move back. Այդ հայտարարությունից անցել է շուրջ 13 օր, ինչ է եղել ադրբեջանական այդ խումբը։ 13 days has passed since the announcement was made. What happened with the Azerbaijani special unit that was blocked? Կներեք երևի ձեր հարցին պաշտպանված չտամ մի բարձ պատճառով ես 6-րդ թե 7-րդ օրնակ գտնվում նստը, բայց ավելի շատ կենտրոնացած եմ այս տարածաշրջանում, այն ինչ ընդհանուր կատարում ես ուղղակի տեղյակ չեմ։ I will not be able to fully provide you an answer with because I'm here for the last 6-7 days. I just don't have information regarding that. I'm more busy with the issues relating to this territory. Դուք կհաստատեք կամ կհերքեք այն տեղեկությունը, որ Հնդկաստանը Հայաստանի հետ զենք մատակարարելու պայմանագրեր է կնքել։ Can you prove or say that whether it is true or it is not true that India has signed agreements to import munitions and ammunition to Armenia? That is not within my powers. Please, you can address the question to the Deputy Minister of Defense. I'm the Deputy Chief of the General Staff, not the Minister. Ազատություն ռադիոկայան, հարցս գլխավոր շտաբի պետի տեղակալին է ուղղված։ Ադրբեջանն 3 նորից դիապավորել էր ջերմուկը հավանաբար եւ մի քանի ժամ կրակել է, կա 3 զոհ, կներկայացնենք ինչ իրավիճակ է հիմա սահմաններին եւ դրանից օրեր առաջ Հայաստանի պաշտոնյաները ահազանգում էին, որ ծայրահեղ լարված է իրավիճակը Ադրբեջանը օրինակ Նախիջևանի հատվածում մեծ թվով զենք զորք է կուտակում, արդյոք Հայաստանի հայ-ադրբեջանական սահմանի Azerbaijani in Dzorap a few days ago, just 1 or 2 days ago, we had the situation there was that we had 3 casualties, and the officials, Armenian officials, say that the tension is increasingly high and that the Azeri forces have clusters near Nakhichevan. Նախիջևանից բացի ինչ իրավիճակ է հայ-ադրբեջանական սահմանին, արդյոք մեծ թվով զենք մեծ թվով զորք եւ զենք է կուտակված եւ արդյոք հարձակման վտանգ կա նորից։ Near the border of Nakhichevan, I would like to know whether there are clusters of armed forces both from our and their side, and whether there are clusters of ammunition there. Is there a threat of conflict on that border as well? Շնորհակալություն հարցի համար, բայց ձեր տված հարցերը ամբողջությամբ վերաբերում նրանց, ինչի մասին ես անդրադարձել եմ, բայց հարցը կիսա չթողեմ փորձեմ պատասխանել։ Ես նշեցի, որ այո, ես 3 ասացի կներեք առաջի օրը։ Ջերմուկի հատվածում իսկապես միջադեպ է եղել, հակառակորդը կիրառել է ականանետ, հակառակորդը կիրառել է անօդաչու թռչող սարքեր, որի արդյունքում մենք ունեցել ենք 3 զոհ։ Ես նշեցի, որ այդ հարցը տեղանացել է, որ սկսել են խոչընդոտել հակառակորդի կողմից տարվող աշխատանքներին եւ իրենց դիրքերի բարելավմանը։ Yes, I did mention that a few days ago in Dzorap there was a conflict. They used mortars, they used UAVs, and we've had 3 casualties. Ինչ վերաբերում մեծականակ զորքին, մեծականակ տեխնիկային, ես ուղղակի մի հատ ուզում եմ պատմական էքսկուրս անենք, իսկ դուք կհիշեցնեք
երբևիցե այլ տարբերակ մենք ունեցել ենք։ Հայաստանի բնակչությունը մոտ 3 միլիոն, Ադրբեջանը 10.5։ Speaking of about the large scales and the numbers you were asking about, whether we have a large number of ammunition and soldiers there, let's take a short historical excursion. Have we had any other option? Our population is 3 million, their population is 10.5. Արևմուտքում 75 միլիոն, 75 million in the West they have. Այսինքն մեծաքանակ ասելով մենք ինչն ենք պատկերացնում։ Եվ վերջի 1000 տարում ինչ որ ուրիշ տարբերակ եղել է։ When you say a large number of soldiers, armed forces clusters, they are large numbers. They are many during the last thousands of years. Հայաստանի Հանրապետությունը մեր տունն է, ու մենք դա պաշտպանելու ենք։ The Republic of Armenia is Չգիտեմ ով է our. մեզ հետ, բայց մենք պաշտպանելու ենք։ The Republic of Armenia is our home. And we will protect it. I don't know who is standing beside us, but we will defend it. Իրանք զինված ուժերը թվականով շատ են եղել, 90-ականներին էլ են մի քանի անգամ շատ եղել։ Their armed forces are very, very large. They have been very large back then in the 90s. A few times more than we. Իսկ եթե ինչ-որ մեկին ծումա տնենք 20 թվականի դեպքերից պետքա թևաթափելնենք ու ճապի մատնվենք եւ մեր պարտականությունները չկատարենք, ես ձեզ հավաստիացնում եմ, որ ոչ։ If anybody has the idea that after the events that took place in 2020, we are full of fear, we are afraid, we're not in the mood to do what we are going to do, no, we are ready and we will do what needs to be done. Regarding war, yes, every day we are on our toes, expecting it. And it doesn't matter at all whether their numbers are high or low. They have always been more and much more than us. Արարատ հեռուստաընկերություն, Սոտքում նոր բնակիչները տեղեկացրին, որ երեխաները դպրոց չեն հաճախում, ինչպես եք պատրաստվում նրանց ուսուցումը կազմակերպել։ In Sot, the villagers informed us that the children are not going to school. What's going to happen? Շնորհակալություն հարցի համար։ Մենք այս պայդրությամբ այն երեխաները, որոնք որ ցանկություն են, այն ընտանիքները, որոնք որ ցանկություն են հայտնել հեռավար կազմակերպի իրենց երեխաների ուսուցումը, այս պայդրությամբ իրականացվում է։ Those families who wanted to agree to have their schooling online, we have started schooling online. Այս պայդրությամբ նորից եմ կրկնում, անվտանգության նկատառումներից ելնելով չեն կարող դպրոցներում կազմակերպել ուսուցումը, բայց փորձում ենք հնարավորինս գոնե հեռավար դասապրոցեսները կազմակերպել։ Taking into account the safety and security measures, unfortunately, it is not possible to open the schools. However, we are doing our best to ensure that at least the schools are operating online. Ես քիչ առաջ նշեցի, որ 12 դպրոցներում դասապրոցեսը իրականացվում է որոշներում հեռավար, որոշներում ամբողջությամբ դադարեցված են։ I did mention that in 12 schools, classes are part of them online, part of them have fully stopped. Նշեցի նաև աշակերտների քանակը 1245-ն են, որ ամենօրյա դասապրոցեսներ չի իրականացվում։ I also mentioned the number of students, that is 1,245, who are not attending school these days. Հարգելի լրագրողներ, շնորհակալություն հարցերի համար, շնորհակալություն ուշադրության համար, ամփոփեցինք։ Thank you everyone, thank you to journalists. That's all. The diplomatic corps, please remain in the hall. The diplomats, please remain in the hall.